Դավ առևտրիկենտրոնի նկուղային հարկում գործող հագուստի խանութը հրավիրում է բոլորին կատարել գնումներ ամենացածր գներով։ Մեր մոտից դուք կգտնեք նորաձև և մոդայիկ հագուստ մինչև 15 տարեկան երեխաների համար, կանանց և տղամարդկանց հագուստ և աքսեսուարներ ցանկացած ոճի և տարիքի համար, անկողնու պարականեր, նորացինների տեղափոխման համար հատուկ ծրարներ և հագուստ, խաղալիքներ, բոթասների լայն ընտրանի, գլխարկներ, սպորտային զգեստներ, ջինս տեսակի շալվարներ և մի խոսքով ամեն ինչ ձեր հագուկապի համար։ Մշտական հաճախորդներին սպասվում են զեղչեր և բազմիցս անակնկալներ խանութի տնօրինության կողմից։ Let's make it true. I can't stop thinking of you, 'cause you're the one I want tonight. You make me feel so right, just me and you. Սենե քաղաքախալքալակն Ալբանդյան փողոց համար 27 Դավ առևտրի կենտրոնի նկուղային հարկ աշխատանքային ժամերն են առավոտյան 10-ից մինչև 20-ը հեռախոս 574 36 88 36